Պարոն Ռուստամյան, գերիների վերադարձից համենայն դեպս արևմուտքն է ողջունում փաստը Թուրքիան, ինչ է կարծում սահմանության փաստը իսկ ուղղման արագացնելու նպատակը։ Նախ ողջունելի է, որ գերիները վերադարձվում են, բնականաբար մենք ունենք դեռ բավականին շատ գերիներ դեռ, որոնք մնում են գերված եւ դրանք էլ պետք է վերադարձվեն, եւ դա ընդհանրապես միջազգային օրակարգի վրա էր վաղուց այդ հարցը։ Կարծում եմ, որ Ադրբեջանն իր հաշվարկներն ունի այս ամեն ինչը կատարելու հետ կապված։ Նախ իհարկե այդ ճնշումները այս հարցով միջազգային օրակարգի վրա արդեն վաղուց կային եւ բնականաբար դրան որևէ հոդաբաշ պատասխան Ադրբեջանը չէր կարողանում տալ։ Վերջերս մենք նաև Եվրոպայի խորհրդում ենք այդ հարցի մասին անդրադարձել քննարկում ունեցել։ Նախ փորձում է, այսպես ասած, մեղմել այդ ճնշումները իր վրա, մեկ։ Երկրորդը, սրանով ես վստահ եմ, փորձում եմ ասել, որ ճիշտը երկկողմ բանակցություններն են, որտեղ թիվ մեկ նպատակը բանակցային այս ստեղծված ինչ-որ առումով փակուղային վիճակը տեղափոխել իր առաջարկած դաշտ, որտեղ ճնշումներ նաև իրա վրա կան, որ իվերջով չեք գալիս Եվրոպա, չեք գնում որևէ տեղ, բանակցություններ իվերջով դադարեցվում են ում մեղքով։ Սրա մեղադրանքից էլ պետք է դուրս գար Ադրբեջանը, եւ կարծում եմ, այս քայլը նաեւ դրան է ուղված, բայց նաեւ սրանով ասում եմ, որ տեսեք, երբ որ մենք երկում բանակցում ենք, ինչպիսի դրական արդյունքներ են լինում։ Սա կարող է տանել խաղաղության պայմանագրի ամբողջացմանը եւ բանակցությունների, այսպես ասած, տեղափոխմանը երկում ձևաչափի դաշտ։ Ամբողջությամբ այդտեղ արդեն տեղավորվի բանակցությունների ամբողջ գործընթացը։ Պարոն Ռուստամյան, մենք իհարկե դրանից ես ասել եմ, որ դա շատ վտանգավոր է։ Երկկողմ դաշտում ասում եմ, որ այստեղ խաղթողի եւ պարտվողի խոսակցությունը լինելու։ Մեկ, երկրորդը ի վերջո ինչ է նշանակում երկկողմով հարցերը լուծել։ Դա նշանակում է, որ ուղղակի հարց չի մնացել լուծելու, որովհետեւ երբ է առաջանում բանակցությունների եւ միջնորդների անհրաժեշտություն, երբ որ կողմերը ունենում են ի վերջո իրար հետ անհամատեղելի կամ չհամաձայնեցված դիրքորոշումներ, եւ այդ դիրքորոշումների համապատասխանեցումը միմյանց կատարվում է միջնորդների մասնակցությամբ եւ նրանց միջնորդությամբ։ Դրանք նաեւ տալիս են հնարավորություն, որ այդ ինչ որ ձեռք է բերվել, երաշխավորվի։ Այստեղ նաեւ երաշխավորի հարցն է կորում միջազգային։ Միջնորդները ոչ թե երկկողմանի չեմ, իրանք իհարկե գիտեք, ոչ ոք, ոչ մի միջնորդ չի կարող դեմ լինել երկկողմանի, դա չի նշանակում, որ դու ուզում ես քո շահը այդտեղ տեսնել։ Բնականաբար որևէ միջնորդ այդպեսի բան չի ասի, ցանկացած միջնորդի, այսպես ասած, դասական արձագանքը այն է, որ երկու կողմերը ինչին համաձայնվեն, մենք երաշխավորենք դրա իրականացումը։ Երկկողմ ձևաչափ ունի այդ հայտարարությամբ հիմք դրվել։ Այո, այո, ես կարծում եմ Ադրբեջանը ուզում է սրանով հարցը տեղափոխել երկրորդ երկկողմ ձևաչափի դաշտ։ Եվ այստեղ սա, այո, հարցերն է, որ ի վերջո դուրս է գալիս, որ երկու կողմերը, Հայաստանը եւ Ադրբեջանը, իրար հետ պետք է, այսպես ասած, մերձեցնեն դիրքորոշումները։ Իսկ ես կարծում եմ, որ դա մերձեցնել տեղի կունենա միայն Ադրբեջանի պահանջները բավարարելու պարագայում, որովհետեւ այստեղ խոսակցությունը հաղթողի եւ պարտվողի, այսպես ասած, դաշտում է, եւ այս առումով մենք բնականաբար ես լավ ակնկալիք չունեմ այդ երկողմից։ Էս է վտանգը այս ամենին։ Այսինքն շուտափույթ ստորագրումը, ինչի մասին խոսում են Շարլի Շրելը, նաև Թուրքիան իր մեջ վտանգներ է պարունակում եւ իշա Հայաստանի շահերի է տեղի ունենում։ Այո, ամեն ինչ շուտափույթ է տեղի ունենում, երբ որ ճշտված բազմաթիվ հարցեր կան, դա նշանակում է Հայաստանը միակողմանի զիջել է, որտեղ ես Ադրբեջանի կողմից զիջումների մասին որևէ հայտարարություն ոչ մի չեմ լսել։ Նույնը իդեպ ասում են Հայաստանի իշխանությունները եւս խոսքեր են ասում եւ այլը, որ ուզում ենք, բայց իրականում ինչ-որ իրական զիջումների մասին չի խոսքը գրում։ Այսինքն կոնկրետ օրինակ հարցը հետեւյալի մասին է։ Ես ինչ-որ Նիկոլ Փաշինյանն էստեղ հայտարարել 29800 քառակուսի կիլոմետր Հայաստանի տարածք։ Դա ֆիքսվում է թե ոչ, դա ընդունվում է Ադրբեջանի կողմից թե ոչ, այդպիսի հստակ հայտարարություն չի եղել եւ ես չեմ էլ տեսնում, որ դա կարող է լինել։ Իսկ Հայաստանը այս պարագայում ինչ պետք է անի, եթե Հայաստանը այս պարագայում նախ պետք է բնական հարցեր առաջադրի, նախ եւ առաջ ասի, բանակցություններ կարող են տեղի ունենալ սկսած այն պահից, երբ որ իմ տարածքներից դուրս կբերվեն Ադրբեջանի զորքերը,
որովհետև ինչ ես դու բանակցում, երբ որ ինքը կարող է գա ֆիքսի, որ ես լավ էլ ճիշտ տեղում կանգնացեմ։ Այսինքն մենք այսօր հայտարարում ենք 200 քառակուսի կիլոմետր տարածքի կորուստ ունենք, բայց այդ պայմաններում գնում ենք ինչի մասին բանակցենք։ Կամ դի առաջի հերթին առաջի քայլ այդ բանակցությունների որպես հետևանք 200 քառակուսի կիլոմետրի ազատագրում, որից հետո սկսենք խոսել նաև սահմանների ճշտման, մյուս բոլոր հարցերի մասին, կամ մենք եթե դա չենք անում, այդ նշանակում է մենք գնում ենք խոսելու Ադրբեջանի պայմաններով։ Բայց գերիների փոխանակում դեր ունեցավ, դա արդյոք բարի կամքի, այսպես համապատասխան բարի կամք չէ։ Ես ասեցի, գերիների փոխանակումը տեղի ունեցել երկու նպատակով կարծես Ադրբեջանի կողմից հետապնդած երկու նպատակ կա։ Առաջինը նախ ճնշում ներկային գերուների հարցով և միջազգային օրակարգի վրա էր վաղուց այս սա բարձրացված։ Ես վերջերս նորից եմ ասում, Եվրոխորհրդում հենց այդ հարցերն էին քննարկում։ Ադրբեջանը դրան հոդաբար որևէ պատասխան չուներ։ Եվ սրանով, այսպես ասած, բարիկամք է դրսևորվում, որ այդ ճնշումները թուլացվի։ Երկրորդը ուզում եմ ասել, որ որևէ միջնորդ մեզ պետ չի, քանի որ ինքը այսօր հայտնվել էր մի վիճակում, որ բանակցությունները մերժողի դերում էր ըստ էության հանդես գալիս, և նա դրանից էլ է դուրս գալիս այդ մեղադրանքներից, բայց տեղափոխում է այն դաշտը, որի մասին ինքը հայտարարել էր, ինքն ասել էր, չէ, ուրեմն այս ամեն ինչից հետո Հայաստանը մեկ շանս ունի բանակցությունները շարունակելու, տետատետ իմ հետ խոսելու, Ալիևի բազմից հայտարարությունները դրա մասին են։ Այսինքն սրանով նա ասում է, որ պետք է տեղափոխել երկկողմ բանակցությունների դաշտը, որը իրեն ձեռնտու։ Պաստորեն, այս գործընթացից Արցախի հարցը դուրս է մնում, հա, այսպես։ Այո, Արցախի հարցն է հենց ամենագլխավոր խնդիրը, որ Ադրբեջանը հայտարարել է, վերջերս նաև Ալիևը դա ստակեցրեց, որ մոռացեք Ղարաբաղի հարցը։ Ինչն էլ Հայաստանի իշխանությունների թեթև ձեռքով անդադար մենք տեսնում ենք, դա է տեղի ունենում։ Արցախ բառից են արդեն ներողություն խնդրում։ Պարզչի, որ կատարում են այն, ինչ որ Ադրբեջանը պահանջում է։ Հայաստանին այսպես այնպեսի դրության մեջ է դնում Ադրբեջանը, որ եթե մենք Արցախահայության վերադարձի հարց են քննարկում, իրենք կարող են քննարկել օրինակ ադրբեջանցիների վերադարձը Հայաստանի սահմանները, այսինքն փակուղային իրավիճակ են ստեղծում Հայաստանի հետ կապված։ Նախ դրանք իրար հետ զուգահեռ տանել ինքին սխալ է, որտեղ եթե պաստականների վերադարձի հարց են քննարկում, մենք պաստականներ ունենք ոչ միայն Արցախից, ունենք Բաքվից, Սումգայիթից եւ այլ տարածներից, եւ ուրեմն բնականաբար նա այստեղ, այսպես ասած, խորամանկում է այսպես հարցը նորից արձանագրելու համար, որ ձեռք քաշեք Ղարաբաղի հարցից, դրանով իբր շանտաժանում, որ մենք այս մյուս հարցը կբարձրացնենք, այս մյուս հարցը բարձրացված է, այս մյուս հարցը այսպես թե այնպես իրենք բարձրացնում են, բայց ինչ է նշանակում մեքենաներով հետ կգանք, մեքենաներով դա նկատի ունի, նա այո դնելու են խնդիր, եւ այդ հարցը արդեն դրել են, հիմա արդեն խոսում են 300,000-ի մասին, որ պետք է հետ վերադառնան Հայաստան, որոնք 88 թվականից այսպես գաղթել են այս տարածներից, այսինքն իրենք այս հարցից չեն հրաժարվելու, պարզապես տարբեր հնարավորություններ օգտագործում են ասելու համար, որ Ղարաբաղի հարցը փակված է, որտեղ գիտեն, որ փակված չի։ Սա է հարցը։ Անրուստամյան, դուք մոտ ապագայում խաղաղության պայմանագիր կանխատեսում եք, հա, այս քայլերը կարող են վերել։ Ինչ որ անորոշ ձևակերպումներով ես չեմ բացառում, որ լինեն այնպիսի անորոշ ձևակերպումներ, որ երկու կողմն էլ համարեն, որ շատ լուրջ նվաճում ունեն, բայց հետո ամեն մեկը մեկնաբանի յուրովի։ Էդ են ինչ-որ Ադրբեջանին է պետք, որովհետև Ադրբեջանին այսօր ձեռնտու չի ֆիքսել, նորից եմ կրկնում, 29,800 քառակուսի կիլոմետր Հայաստան իր հստակ սահմաններով, դա նա չի ուզում անել, որովհետև հնարավորություն ունի անընդհատ այսպես առաջ գալով իր դիրքերը դնել, ինչի պիտի այս շանսը կորցնի, թուլացած բանակցող ունի դիմացը, և իր այսպես ասած ուժի դիրքերից խոսելը և իրականացնելը դեռ չի պատժվել աշխարհի կողմից, ուրեմն այս մա ախորժակ ուտելու ժամանակը բացվել, և նա շահունակելու է այս նույն տրամաբանությամբ առաջնորդվել։